Այս հաղորդաշարը հովանավորվում է Ջոյս Մայերի ծառայության ընկերների և գործընկերների կողմից։ Աստված ուզում է, որ այս տարին մաքուր սկսեք։ Նա ուզում է, որ սկսեք մաքուր սրտով։ Ոչ թե նույն հին աղբով, որը տարիներ շարունակ զբաղեցրել է ձեր սիրտը։ Ես անում եմ այն, ինչ անում եմ, որովհետև տեսել եմ, թե ինչպես է Աստծո զորությունը վերափոխել իմ կյանքը, և նույնը կանի ձեզ համար։ Ամեն բանի բանալին Աստծո խոսքի մեջ է։ Ես Ջոյս Մայերն եմ և հավատում եմ, որ Աստված կարող է բժշկել ձեր բոլոր ցավերը։ Ես ունեմ տեսիլք այս տարվա համար։ Այս տարի ես շատ եմ սովորեցնելու հոգևոր հասունության մասին։ Գիտեք, կան հոգևոր մանուկներ։ Պողոսը խոսեց մանուկների մասին։ Նա չխոսեց հոգևոր պատանեկության մասին, բայց կարծում եմ մենք ունենք հոգևոր դեռահասներ։ Եվ ունենք հոգևոր երիտասարդներ։ Բայց ժամանակն է, որ մենք հասունանանք և մեծանանք։ Մեր ավագ որդին փոքր տարիքում մի փոքր տաքարյուն էր։ Իրականում լավ էլ տաքարյուն էր։ Նա շատ էր բարկանում, զայրանում, հեշտությամբ էր հունից դուրս գալիս։ Մի օր ես նրան ինչ-որ հարց տվեցի, ու նա պատասխանեց. ես ուզում եմ անել այն, ինչ յուրաքանչյուրն է ցանկանում անել։ Այն ամենը, ինչ ես ուզում եմ, խաղաղությունն է։ Ես մտածեցի, փառք Աստծուն, նա վերջապես մեծացել է։ Ոմանք արդեն վերապրում են սա։ Երբ մեծանում եք, հետ եք նայում և հասկանում, որ այն բաները, որոնց վրա զայրացել եք, այնքան անհեթեթ են եղել։ Իմ նպատակն է, որ դադարենք շարունակ մեզ համար ինչ-որ բաներ ուզելուց և սկսենք ինչ-որ բան ուզել թագավորության համար։ Տերունական աղոթքում ասվում է. գա քո թագավորությունը։ Մենք պետք է տեսնենք, թե ինչպես է թագավորությունը գալիս, մենք պետք է տեսնենք, թե ինչպես են ավելի շատ մարդիկ մուտք գործում թագավորություն և որպեսզի դա տեղի ունենա, բոլորս պետք է հասունանանք։ Ձեզնից յուրաքանչյուրը ծառայության մեջ է։ Ծառայողները միայն այն մարդիկ չեն, որոնց տեսնում եք այստեղ։ Անկեղծ ասած, դուք ունեք հնարավորություն հասնելու ավելի շատ մարդու, քան ես այս բեմահարթակից։ Որովհետև այն մարդիկ, որոնք պետք է լինեն այստեղ, հավանաբար ոտք չեն դնի այս դահլիճ, բայց դուք ապրում եք նրանց կողքին, դուք աշխատում եք նրանց հետ, գնում եք մթերային խանութ, հանդիպում եք նրանց այնտեղ։ Ես ուզում եմ մարդկանց ավելի համարձակ տեսնել։ Նրանք ոչ թե պարտադրված պետք է գնան և քարոզեն բոլորին, այլ ապրեն այն կյանքով, որի համար Հիսուսը մահացավ, և դադարեն ասել, որ մանուկ են։ Եթե դուք բավականին ժամանակ է փրկված եք, պետք է ունենաք աճ Աստծո հետ ձեր ընթացքի մեջ, և նոր կտակարանը մասնավորապես շատ է խոսում մեր վարքագծի մասին։ Գիտեք, այն չի որոշվում մեր մեքենային փակցրած քրիստոնեական պիտակներով, Հիսուսի պատկերը կրող զարդերով կամ Աստվածաշունչը աշխատավայր տանելով։ Մարդկանց վրա տպավորություն է թողնում ձեր վարքը։ Այն, թե ինչպես եք վարվում նրանց հետ, ինչպես եք խոսում նրանց հետ, ինչպես եք խոսում նրանց մասին։ Արդյոք պատրաստ եք օգնելու նրանց, երբ դժվարության մեջ են։ Գիտեք, մենք լավ ենք մարդկանց համար աղոթելուց, բայց ինչ կասեք նրանց օգնելու մասին։ Ես նորից կասեմ, մենք լավ ենք մարդկանց համար աղոթելուց, դուք լսում եք ինչ-որ բան և ասում. «Օ, ափսոս, ես կաղոթեմ քեզ համար», իսկ չես կարող օգնել նրան։ Մի քանի տարի առաջ, երբ աղոթում էի, որ Աստված ինչ-որ բան աներ ինչ-որ մեկի համար, նա ասաց. «Մի խնդրիր, որ ես անեմ այն, ինչ ինքդ հեշտությամբ կարող ես անել։ Դադարիր խնդրելուց, որ ես անեմ բաներ, որոնք ինքդ կարող ես անել, բայց չես ցանկանում»։ Ամեն։ Այսպիսով, այս առավոտ ուզում եմ խոսել մի բանի մասին, որը նորություն չէ ձեզ համար։ Սա մի ուղերձ չէ, որը նախկինում չեք լսել, բայց դա չի նշանակում, որ կարիք չունեք կրկին լսելու։ Ինչպես վարվել թշնամիների հետ։ Ես ենթադրություն եմ անում, երբ ասում եմ սա, բայց իմ ենթադրությունը հիմնված է 40 տարվա փորձառության վրա։ Այստեղ հավանաբար ավելի շատ են այն մարդիկ, որոնք զայրացած են ինչ-որ մեկի վրա։ Քան նրանք, ովքեր զայրացած չեն, դուք այնքան անմեղ տեսք ունեք։ Ով գիտի, գուցե հիմա նույնիսկ այն անձնավորության կողքին եք, որի վրա զայրացած եք։
Ով է թշնամին։ Թշնամին նա է, ում վրա բարկացած եք։ Ով ցավեցրել է ձեզ։ Ով բռնության է ենթարկել ձեզ, ով թողել է ձեզ, ով ձեր կողքին չէր, երբ նրա կարիքն ունեիք, այն դեպքում, երբ դուք նրա կողքին եք եղել ամբողջ կյանքում։ Թշնամին նա է, ում կողքին հիմա դժվար է լինել, քանի որ նա ճիշտ չի վարվել քեզ հետ ինչ-որ ժամանակ։ Աստվածաշունչն ասում է, որ Աստված կլինի մեր պաշտպանը։ Նա կլինի մեկը, ով կկիրառի արդարադատություն մեր կյանքում, բայց նա չի անի դա, եթե ինքներս փորձենք դա անել։ Լսում եք։ Նա չի անի դա, եթե ինքներս փորձենք դա անել։ Այսպիսով, նա ասում է, թե ինչպես վարվենք մեր թշնամիների հետ։ Հենց հիմա ես չեմ կարող մտածել որևէ մեկի մասին, ով թշնամի է ինձ, բայց դա չի նշանակում, որ վաղը չեմ ունենա թշնամի։ Քանիսդ գիտեք, որ ամեն շաբաթ հավանաբար 30 հնարավորություն եք ունենում վիրավորվելու։ Բայց հասկանում եք, դա ընտրություն է, դուք չպետք է վիրավորվեք։ Առակաց գրքում գրված է, որ մեծ է այն մարդը, որ հանցանք է ներում։ Եվ վերջապես գտա շնորհք Աստծուց անելու այն, ինչ Աստվածաշունչն է ասում մեզ անել, եւ ինչը շատ օգնել է ինձ։ Դա շատ պարզ է, եւ այդ մասին գրված է առաջին Կորինթացիների 13-րդ գլխում. սերը միշտ հավատում է լավագույնին յուրաքանչյուր մարդու մեջ։ Ես կասեմ ձեզ, եթե որոշ ժամանակ կենտրոնանաք դրա վրա եւ սովորեք դրան համապատասխան վարվել, այնքան շատ ժամանակ կխնայեք։ Գիտեք, որ բարկանալը ծանր է անդրադառնում ձեզ վրա։ Այն ծանր է անդրադառնում ձեր առողջության վրա։ Այն ֆիզիկապես ծանր է անդրադառնում ձեզ վրա, այն հոգնեցնում է ձեզ, բարկանալը հոգնեցնում է մարդուն։ Քանիսդ գիտեք, որ այսօր աշխարհում կան շատ բաներ, որոնց վրա կարելի է բարկանալ։ Մարդիկ բավականին անմիտ բաներ են անում։ Նկատի ունեմ, մենք կարող ենք ամեն օր 6 անգամ զայրանալ կառավարության վրա։ Կարդում եք լուրեր եւ զայրանում եք։ Նկատի ունեմ դժվար չէ բարկանալ, բայց Աստված մեզ ասում է, որ թույլ տանք, որ ինքը լուծի մեր թշնամիների հարցերը, մինչ մենք, լսեք ինձ, մինչ մենք շարունակում ենք կատարել իր գործը։ Եթե բոլորդ վրդովվեք եւ կենտրոնանաք ձեր թշնամիների վրա, այն ժամանակ կդադարեք անելուց այն, ինչ Աստված ուզում է, որ անեք։ Ոչ, դուք չպետք է այդքան լուռ լինեք։ Ես գիտեմ, որ դուք մտածում եք որոշ մարդկանց մասին եւ ասում, դուք չգիտեք, թե ինչ է նրանք արել ինձ հետ։ Մի անգամ այն անկեղծ ասած դա նշանակություն չունի։ Աստված չի ընդունում պատճառաբանություններ մեր թշնամիներին չներելու համար։ Երբ Հիսուսը խաչվում էր, լինելով 100% անմեղ, կրելով մեր մեղքերը, ասաց. Հայր, ներիր նրանց, որովհետև չգիտեն, թե ինչ են անում։ Դուք չեք կարող դրանից ավելի վատ վիճակում լինել։ Չկա մի բան, որ ձեզ ավելի շատ վրդովեցնի, քան այն, ինչը կարող էր վրդովեցնել նրան։ Աստվածաշունչն ասում է, երբ մենք դեռ մեղավոր էինք։ Դուք պետք է ներեք մարդկանց, մինչ նրանք ցավ են պատճառում ձեզ։ Երկրորդ Օրինաց 28:7 Եհովան քո առջև ջարդել կտա քեզ վրա վեր կացող թշնամիներին։ Նրանք քեզ դեմ 1 ճանապարհով դուրս կգան, բայց քո առջևից 7 ճանապարհով կփախչեն։ Կարող եմ ձեզ մի հրաշալի փոքրիկ գաղտնիք ասել։ Եթե, ես կասեմ դա բարձրաձայն, եթե շարունակենք վարվել Աստծո ճանապարհով, որը մարդկանց սիրելն է եւ ներելը, Աստված միշտ արդարություն կբերի ձեր կյանքի մեջ, երբ ինչ-որ մեկը սխալ վարվի ձեզ հետ։ Ես տեսել եմ, թե ինչպես է դա իրականանում, բայց միշտ չէ, որ արագ է լինում։ Մի անգամ մի խումբ մարդիկ խորապես վիրավորեցին ինձ եւ միայն 10 տարի հետո նրանք ներողություն խնդրեցին։ Այնպես, որ երբեմն Աստված շատ արագ չի գործադրում իր արդարադատությունը, բայց երբ աղոթում ենք այն մարդկանց համար, որոնք վիրավորել են մեզ, չենք աղոթում, որ նրանք նոր տուն կամ նոր մեքենա ունենան,
Դա չէ նպատակը, մեծ մասամբ երբ աղոթում եք ձեզ ցավ պատճառողների համար, Աստված ստիպում է, որ նրանք գիտակցեն, որ ցավ են պատճառել ձեզ։ Որովհետև անկեղծ ասած, մարդկանց մեծ մասը, որ վիրավորում են ձեզ, չեն էլ հասկանում, որ վիրավորում են։ Նրանք վարվում են համաձայն իրենց սրտի։ Բազմաթիվ վիրավոր մարդիկ վազում են այլ վիրավոր մարդկանց մոտ և պարզապես վիրավորում են միմյանց։ Նույնիսկ իմ հայրը, որ սեռական բռնության էր ենթարկել ինձ, չգիտեմ, թե որքանով կարող է սա ճիշտ լինել, բայց 30 տարի հետո նա ինձ ասաց, ես իրականում չգիտեի, որ այն ինչ անում էի, ցավ էր պատճառում քեզ։ Գիտեք ինչու, որովհետև նա մեծացել էր նույնպիսի մթնոլորտում։ Նա ասաց, որ միայն այն ժամանակ է գիտակցել, որ ինձ վնաս է պատճառել, երբ հեռուստացույցով լսել է պատմություններ այն մասին, թե ինչ է անում սեռական բռնությունը երեխային։ Զարմանալի չէ, որ Հիսուսն ասաց, հայր ներիր նրանց, որովհետև չգիտեն, թե ինչ են անում։ Եկեք լսենք դա այսօր, նրանք չգիտեն, թե ինչ են անում։ Այդ է պատճառը, որ մենք պետք է հավատանք լավագույնին։ Եվ ես ուզում եմ մի բան ասել, խնդրում եմ, լսեք ինձ այսօր, ինչպես ասացի, սա նոր ուղերձ չէ, ես մտածում էի, որ ուր գնում եմ պետք է նոր ուղերձ ունենամ, բայց իրականում ես պետք է ունենամ ոչ թե նոր, այլ այժմյան ուղերձ։ Ասում եմ ձեզ, Աստված ուզում է, որ այս տարին մաքուր սկսեք։ Նա ցանկանում է, որ սկսեք մաքուր սրտով։ Ոչ թե նույն հին աղբով, որը տարիներ շարունակ զբաղեցրել է ձեր սիրտը։ Դուք պարզապես չեք հասկանում։ Գուցե ես չեմ հասկանում, բայց Հիսուսը հասկանում է։ Եվ Աստված երբեք չի խնդրում, որ ինչ-որ մեկի համար անեք այն, ինչ ինքը չի արել մեզ համար։ Որքան անգամներ է Աստված ներել ձեզ նույն բանի համար։ Հիմա դուք ասում եք, ես ոչինչ չեմ կարող անել այն ամենի հետ, ինչ զգում եմ։ Դա ճիշտ է, դուք չեք կարող, բայց ներումը զգացմունք չէ, այն որոշում է։ Այն որոշում է, թե ինչպես եք վարվելու մեկ ուրիշի հետ։ Մի օրինակ բերեմ։ Այն եկեղեցին, որտեղ մի ժամանակ հաճախում էի, ուներ սովորություն ասելու. գնա և ինչ-որ մեկին գրկախառնվիր ու ասա, որ սիրում ես նրան Տիրոջ սիրով։ Ես չեմ սիրում այդ արտահայտությունը։ Ինչ է դա։ Ես սիրում եմ քեզ Տիրոջ սիրով։ Որտեղ ես դու, երբ ես կարիք ունեմ շարժվելու և կարիք ունեմ, որ ինչ-որ մեկն օգնի ինձ։ Դու կարող ես սիրել ինձ Տիրոջ սիրով եկեղեցում և գրկախառնվել, բայց մենք պետք է իրական լինենք մարդկանց հետ։ Մարդիկ օգնության կարիք ունեն, նրանք քաջալերանքի կարիք ունեն, նրանք կարիք ունեն, որ սիրված լինեն, նրանք կարիք ունեն, որ իրենց համար հոգ տանեն, նրանք կարիք ունեն, որ իրենց կարիքները լրացվեն, և ոչ թե պարզապես ասենք, ես կաղոթեմ քեզ համար և ես սիրում եմ քեզ Տիրոջ սիրով, դա հրաշալի է, բայց հիշում եմ մի անգամ Աստված ասաց, գնա և գրկախառնվիր ինչ-որ մեկին ու ասա, որ սիրում ես իրեն, ես շրջվեցի և տեսա մի կնոջ, որն իրականում շատ խիստ վիրավորել էր ինձ, իրականում նա ցանկանում էր իմ գործողությունը։ Ես ուղղությունս փոխեցի, իսկ Աստված ասաց, ոչ, ոչ։ Գիտեք, թե ինչպես է Սուրբ Հոգին վարվում, նա շատ բան չի ասում։ Ես շրջվեցի, հետ գնացի և գրկախառնվեցի նրան։ Ասեմ ձեզ, դա այնքան դժվար էր, ես չէի ուզում անել դա։ Բայց թույլ տվեք ասել, եթե այսօրվա խոսքից ոչինչ չհիշեք, խնդրում եմ հիշեք սա։ Պարտադիր չէ, որ դուք ցանկություն ունենաք անելու այն, ինչ Աստված ասում է, որ անեք։ Ես պետք է կրկին ասեմ։ Ես տեսնում եմ ձեզ այնտեղ, վերևում։ Ինձ դուր է գալիս, որ դուք այդտեղ եք։ Պարտադիր չէ, որ դուք ունենաք ցանկություն անելու այն, ինչը իրականում ճիշտ է, որ անեք։ Եվ քանի որ ինչ-որ մեկն անում է այն, ինչ սխալ է, չի նշանակում, որ ես նույնպես պետք է վարվեմ այդպես։ Դա դժվար է։ Գիտեք, տարիների ընթացքում ես ավելի իմաստուն եմ դարձել։ Հիմա, երբ ինչ-որ մեկը վիրավորում է ինձ, ես սկսում եմ անմիջապես աղոթել։
Աստված օգնիր, որ ներեմ նրան, օգնիր, որ ներեմ նրան, օգնիր, օգնիր, օգնիր։ Նախկինում ես սպասում էի ու մի փոքր բռնկվում։ Մի փոքր ժամանակով զայրանում էի, մենք սիրում ենք մեր մարմնին մի փոքր ազատություն տալ, մի փոքր ժամանակով զայրանալ։ Հասկացաք, եղբայր, ճիշտ է։ Ես այսօր չեմ խոսելու քեզ հետ։ Մի օր որդիս զանգեց ինձ, այն որդին, որն արագ բռնկվում էր։ Նա ասաց. Ես քեզ հոգևոր հարց պետք է տամ։ Ես ասացի, շատ լավ, տուր։ Նա ասաց. Ինչպես է, որ երբ հայրիկը քեզ զայրացնում է, դու շարունակում ես խոսել նրա հետ այնպես, կարծես ոչինչ չի եղել, որովհետև ես այդպիսին չեմ եղել, ես կարող էի զայրացած մնալ նրա վրա 3 շաբաթ ու ոչ մի բառ չասել։ Նկատի ունեմ ինձ նման լեզու ունեցողի համար 3 շաբաթ ոչինչ չասելը շատ դժվար է։ Դա շատ ջանք է պահանջում։ Ես նրան ասացի, որովհետև ես գիտեմ, որ դա այն է, ինչ Աստված ուզում է, որ անեմ։ Եվ ես կանեմ ամեն բան, միայն թե չնեղացնեմ Աստծուն։ Գիտեք, դա չի նշանակում, որ ես գերհոգևոր եմ, պարզապես նշանակում է, որ ես տարեց եմ։ Եվ ունեմ բավականաչափ փորձառություն Աստծո հետ, որպեսզի իմանամ, որ վերջին հաշվով նա հասնելու է իր ուզածին։ Այնպես որ ինչու վատնել 3-4-5 օր եւ ունենալ գլխացավ կամ ստամոքսի ցավ։ Նախկինում ես ասում էի Դեյվի հետ մի լավ վեճը արժի մի քանի կիլոգրամ, որովհետև երբ ես զայրանում եմ, չեմ ցանկանում ուտել։ Եթե ես զայրանում եմ, ոչինչ չեմ ուզում, այնպես որ ամեն անգամ երբ մենք լավ վիճում էինք, ես մի քանի կիլոգրամ կորցնում էի։ Գիտեք, Աստված կարող է գործել միայն այնտեղ, որտեղ կա խաղաղություն։ Լսում եք ինձ։ Մի աղոթեք, որ ձեր երեխաները փրկվեն, այնուհետև վիճեք ձեր ամուսնու հետ ամբողջ ժամանակ։ Երբ Հիսուսն իր աշակերտներին 2-2 ուղարկեց, ասաց գնացեք, գտեք մի տուն եւ ասեք խաղաղություն ձեզ։ Ու եթե ձեր խաղաղությունը ընդունվի, դուք կարող եք մնալ եւ աշխատել այնտեղ։ Բայց եթե չընդունվի, թափ տվեք ձեր ոտքի փոշին եւ շարունակեք ձեր ճանապարհը։ Դուք պետք է ունենաք խաղաղության մթնոլորտ աշխատելու համար։ Այդ է պատճառը, որ Ջոյս Մայերի ծառայության մեջ առաջին օրվանից Աստված ասել է. եթե ուզում ես, որ այս ծառայությունը հաջողվի, վիճաբանությունը հեռու պահիր քո կյանքից եւ այս ծառայությունից։ Իսկ որպեսզի անես դա, պետք է աշխատես այդ ուղղությամբ։ Որովհետեւ երբ ունես 500-600 աշխատակից, փորձում ես այնպես անել, որ բոլորը հաշտ լինեն միմյանց հետ ամեն օր։ Այո, ամեն։ Դա այն պարոնն է, որ նստած է Դեյվի կողքին։ Նա մեր անձնակազմի հովիվն է, մենք այնքան շատ ենք, որ հովվի կարիք ունենք։ Եվ այն բաներից մեկը, որի համար նա պատասխանատու է, ուրախությունը ինձ, կոնֆլիկտների լուծումն է, ես ստիպված չեմ գործ ունենալ դրա հետ։ Երբ ինչ-որ մեկը զայրանում է մեկ ուրիշի վրա եւ չի ուզում ներել, մենք դիմում ենք Մայքին։ Եթե նա աշխատում է նրանց հետ բավականին ժամանակ եւ չի կարողանում շտկել իրավիճակը, ինչ-որ մեկը պետք է հեռանա։ Որովհետև ես չափազանց շատ եմ աշխատել եւ չափազանց մեծ գին եմ վճարել, որպեսզի թույլ տամ, որ ինչ-որ մեկը քանդի այս ամենը ինչ-որ հուզական պոռթկման պատճառով։ Դուք պետք է ունենաք խաղաղություն։ Եվ խաղաղություն ունենալու միակ ուղին խաղաղությունը նպատակ դարձնելն է։ Եվ դուք կունենաք խաղաղություն միայն այն ժամանակ, երբ ունենաք խոնարհություն։ Իսկ խոնարհ լինել նշանակում է չմտածել, թե ով է ճիշտ։ Որքան անգամներ ենք պայքարում այն բանի համար, թե ով է ճիշտ, ես եմ ճիշտ, դու ես ճիշտ, ես եմ ճիշտ, գիտեք, ճիշտ լինելը խիստ գերագնահատված է։ Ինչն է խնդիրը։ Դու ես ճիշտ, թե ես եմ ճիշտ։ Յուրաքանչյուրը ցանկանում է ասել այն, ինչ մտածում է, բայց ում է դա հետաքրքիր։ Տալիս եք ձեր կարծիքը, երբ ոչ ոք չի ուզում այն։
Օ, ես այստեղ ունեմ մի քանի սուրբ գրային խոսքեր, որոնք ձեզ կսթափեցնեն։ Աստծո խոսքը թույլ չի տալիս որևէ վրեժխնդրություն։ Գիտեք, բնական է, որ մենք պատ ենք շարում այն պահին, երբ ինչ-որ մեկը վիրավորում է մեզ։ Ես զգում եմ, թե ինչպես է այն բարձրանում։ Եվ ստիպված եմ քանդել այն։ Բաներից մեկը, որ անում եմ, երբ ինչ-որ մեկը վիրավորում է ինձ, սա է, անմիջապես սկսում եմ աղոթել նրա համար։ Աստված ներիր նրան, որովհետև չգիտի, թե ինչ է անում, օրհնիր նրան։ Դուք չեք կարող զայրանալ ինչ-որ մեկի վրա երկար ժամանակ և միաժամանակ աղոթել նրա համար։ Նա ասում է աղոթեք նրանց համար և օրհնեք նրանց։ Օրհնել բառը նշանակում է լավ խոսել ինչ-որ մեկի մասին։ Իսկ անիծել նշանակում է չարախոսել ինչ-որ մեկից, և միայն չի ասում օրհնեք նրանց, այլև օրհնեք և մի անիծեք, այնպես որ դուք նույնիսկ չպետք է խոսեք նրանց մասին։ Մենք մանրակրկիտ դիտարկում ենք սա այսօր։ Պարտադիր չէ, որ դուք զայրացած մնաք։ Պարտադիր չէ, որ դուք բամբասեք նրանցից և բոլորին ասեք, թե ինչպես են վարվել ձեզ հետ։ Դուք կարող եք խոսել նրանց հետ, բայց չեք կարող խոսել նրանց մասին։ Մատթեոսի 18-րդ գլխում ասվում է, եթե քո եղբայրը սխալ է վարվել քեզ հետ, գնա և առանձին խոսիր նրա հետ։ Իսկ ինչ ենք մենք անում, առաջին հերթին գնում ենք ուրիշի մոտ։ Եվ շատ անգամներ մենք դառնում ենք ստախոսներ, որովհետև ասում ենք, ես սա ասում եմ, որովհետև ուզում եմ, որ աղոթես ինձ համար։ Ոչ, դու ասում ես դա, որովհետև ուզում ես, որ նրանք իմանան։ Ես սա ասում եմ, որովհետև հոգևոր խորհրդի կարիք ունեմ։ Դու արդեն գիտես, թե ինչ է խոսքն ասում, դու խորհրդի կարիք չունես, դու հնազանդության կարիք ունես։ Ես նաև խոսում եմ ինքս ինձ հետ, եթե սա ձեզ դուր չի գալիս, ես ինձ կքարոզեմ։ Այժմ օրհնեք և մի անիծեք։ Եվ եթե նա քաղցած է, կերակրիր նրան, եթե ծարավ է, խմելու բան տուր։ Եթե նրա մեքենան անսարք է և նա կարիք ունի աշխատանքի գնալու, տար նրան։ Ես ընդլայնում եմ խոսքը։ Եթե նա պատրաստվում է շարժվել, առաջարկիր նրան օգնություն։ Ասեմ ձեզ, երբ մարդիկ անարդար են վարվում ձեզ հետ, գիտեք, ամեն մեկը չէ, որ գիտակցում է, թե ինչ է անում, բայց եթե դուք աշխատում եք ինչ-որ մեկի հետ, ով իսկապես վատ է վարվում ձեզ հետ և դա անում է բավականին հաճախ, ուրեմն նա գիտի դա։ Երբեմն անհավատներն են վատ վարվում ձեզ հետ, որովհետև դուք քրիստոնյա եք, որովհետև ձեր ներկայությունը ստիպում է նրանց մեղավոր զգալ։ Ապա նրանք ուզում են ինչ-որ սխալ գտնել ձեր մեջ, որպեսզի չտեսնեն, թե ինչ սխալ կա իրենց մեջ։ Դա այն էր, ինչ իմ հայրն անում էր։ Նա օձի պես ստոր էր և բոլորի մեջ սխալ էր գտնում։ Փառք Աստծուն, ես էլ այնքան լավն եմ, որքան նրանք։ Շատ լավ, ես ևս մեկ բան կասեմ և ուզում եմ, որ հիշեք սա։ Սատանան հավատացյալի կյանքում ձեռք է բերում ավելի մեծ ազդեցություն չներման, քան որևէ այլ բանի միջոցով։ Եթե մենք կարողանայինք ամբողջ եկեղեցուն համախմբել, չեք կարող պատկերացնել, թե ինչ կկատարվեր, քանի որ օծությունն այնքան ուժեղ կլիներ, հասկանում եք, մենք սպանում ենք օծությունը վիճաբանությամբ։ Ես գիտեմ, որ այսօր շատ չենք քարոզում օծության մասին, բայց մենք դրա կարիքն ունենք ավելի, քան որևէ այլ բանի։ Օծությունը Աստծո ներկայությունն ու զորությունն է մեր կյանքում։ Հուսով ենք, որ վայելեցիք այսօրվա հաղորդումը։ Խնդրում ենք կապ հաստատել մեզ հետ կամ այցելել joycemeyer.org կայք ձեր աղոթքի խնդրանքները փոխանցելու կամ մեզ հետ համագործակցելու համար։ Այս հաղորդաշարը հովանավորվում է Joyce Meyer-ի ծառայության ընկերների և գործընկերների կողմից։